Իսրայելական բանակը հարձակվել է Սիրիայի Սահնայա քաղաքում դրուզ փոքրամասնության անդամների վրա հարձակում նախապատրաստող ծայրահեղականների դեմ։ Իսրայելցի պաշտոնյաներն այս հայտարարությունն արել են, երբ Դամասկոսի մոտակայքում գիշերը միջկրոնական բախումներ են սկսել Սիրիայի նոր իշխանությունների հետ փոխկապակցված ուժերի եւ դրուզ զինյալների միջև։ Քուվեյթ կատարած պաշտոնական այցի շրջանակներում Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը հանդիպել է թագաժառանգ շեյխ Սաբահ Խալիդ Ալ-Համադ Ալ-Մուբարակ Ալ-Սաբահի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Ադրբեջանի եւ Քուվեյթի միջև երկկողմ եւ բազմակողմ համագործակցության տարբեր ասպեկտներ, ինչպես նաեւ տարածաշրջանային եւ միջազգային անվտանգության հարցեր։ Եմենի հյուսիսում իշխող Անսար Ալլահ ռազմաքաղաքական շարժումը կարմիր եւ արաբական ծովերում անցնելու արգելք է սահմանել Մեծ Բրիտանիայի նավերի համար այն բանից հետո, երբ Բրիտանիան հայտարարել է, որ մտադիր է միանալ հուսիների վերահսկողության տակ գտնվող նահանգներին Միացյալ Նահանգների կողմից իրականացվող հարվածներին։ Ուկրաինան եւ ԱՄՆ-ն ստորագրել են Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի կողմից մեծապես խթանված համաձայնագիր, որը Միացյալ Նահանգներին կտա արտոնյալ հասանելիություն ուկրաինական հանքանյութերի գործարքներին։ Միացյալ Նահանգները կֆինանսավորի Ուկրաինայի վերակառուցման համար ներդրումները։ Կողմերը համաձայնագիրը ստորագրել են Վաշինգտոնում ամիսներ տևած երբեմն լարված բանակցություններից հետո, որոնց ընթացքում անորոշությունը պահպանվել է մինչև վերջին պահը։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին դատապարտել է Վաշինգտոնի կողմից Թեհրանի նկատմամբ վերջին պատժամիջոցները, որոնք սահմանվել են Իրանի եւ Միացյալ Նահանգների միջև անուղղակի բանակցություններին զուգահեռ։ Ըստ նախարարի պատժամիջոցների սահմանումը բացասական ուղերձ է հղում եւ կասկածի տակ դնում Վաշինգտոնի լրջությունը բանակցությունների նկատմամբ։ Իրանի միջուկային ծրագրի շուրջ ստեղծված ճգնաժամը կարգավորելու նպատակով Թեհրանի եւ Վաշինգտոնի միջև նախատեսված բանակցությունների հաջորդ փուլը տեղի կունենա Հռոմում մայիսի 3-ին, իսկ միջնորդի դերում կմնա Օմանը, հայտարարել է Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին։ Սադամ Ակարյան, Նոնա Գևորգյան, ABC Media։